Պարոն Ծառուկյան, դուք հիշեցիք 2015 թվականը, թե ինչպես դուրս եկաք քաղաքականությունից եւ չգնացիք արմատական ընդդիմություն դառնալու ճանապարհով։ Ինչու հիշեցիք այդ դեպքը։ Օրեն ոչ թե արմատական ընդդիմություն, որ դուք դրանք միշտ անգիր արած բառեր եք ասում, Գեղեցկու ջան։ Ասենք թե հիմնականում դուք գիտեի, որ ամբողջ ազգը ոտքի վրա է, ամբողջ ազգը դուրս է գալիս, փոքր ու մեր ու մանուկ, ասենք թե ու տեսնելով, որ մի գիշերվա մեջ 639 հոգիմ ակտիվիստներին կալանավորել էին, զորքերը վերել էին, ու եթե պետք է իմ ժողովրդի մատից արուն թափել, Ծառուկյանը չէր կարող իրեն թույլ տալ, որ ասեին Ծառուկյանը իր ունեցվածքը պահելու համար ժողովրդին անեց արնայողությամբ։ Դրա համար ես ասելով եւ չհամաձայնվելով, որ ասենք թե այդ համանդրությունը ընդունվի, ես ավելի ճիշտ էր այդ բոլորի վրա վերցեցի, որ համապատասխան 639-ին էլ բաց թողեցին եւ ասացի էջը ծալեցի, որտեւ ես քաղաքականությամբ չեմ ապրում։ Ես ուզում եմ, որ բան փոխի, որ այդ հնարավորությունը կա, կարող ենք կազմակերպել, կարող ենք անել, զարգացնել, հզորացնել, որ բոլորն էլ լավ ապրեն, այդ բոլոր ամեն ինչը կա։ Բայց կարծես թե հետո դուք վերադառնալու քաղաքականություն, պարոն Ծառուկյան, իհարկե ոչ այդքան այո բացահայտ կոալիցիայի հետեւսքով, բայց սա հաշտվեցիք Սերժ Սարգսյանի հետ։ Այսպես ի՞նչ է, ի՞նչ պետք է անեմ, ես ունեմ հաշտվեցիք, հաշտվեցիք այո։ Ինչի հետ հաշտվեցի։ Սերժ Սարգսյանի, չէ՞ որ նրա կոշտ նաև արձագանքից հետո դուք հեռացաք քաղաքականությունից որոշ։ Ոչ չէ, հեռացա քաղաքականից, երբ քաղաքականություն ես էջը փակեցի։ Իդրանց հետո գար որ արդեն Սերժ Սարգսյանը պետք է հեռանար, որ պետք է բոլոր ասենք թե իմ կուսակից ընկերները, ժողովուրդը, դուք գիտես դրան դեմը մարդիկ գալով, պարոն Ծառուկյան, որ անհրաժեշտ է գալը, ես եկել եմ եւ առանց համաձայնության որից է մեկից մերթելու մասնակցել ենք ընտրությունը, ի՞նչ կա դրա մեջ։ Բայց հետո ընկերական էին արդեն ձեր հարաբերությունները։ Ուրեմն ցանկացած ընկերական, ասենք թե դա երբեք ու երբեք, ասենք թե շփումը, որ երկրի նախագահն է, այդ որևիցե մեկը, որ խոսում է ընդդիմության, անկախ նրանից ինչ ընդդիմությունը ուզում ես լինի, դու պարտավոր ես հանդիպելու, զրուցելու, կիսվելու, կոմիկ դու գաղափար ասելու։ Աչիկ ջան, դու ուզում ես ինչ-որ մի բան գտնես, այն ասես, բայց դու չես ասում, ինչ ես ուզում դու ինձ ասես։ Իհարկե։ Բա երեք դուք վանաձորում եք եւ վանաձորում եք, այո, եւ ելույթի ժամանակ ասացիք, որ ձեզ նախկինում թույլ չեն տվել աշխատել։ Դուք ցանկացել եք, բայց թույլ չեն տվել աշխատել վերևներում։ Դուք ում նկատի ունեիք հենց այդ։ Ուրեմն դա քեզ ասեմ նորից, դա ասենք թե հիմնականում Սերժ Սարգսյանը կլինի քաղաքապետը, կլինի մարզպետը, կլինի ցանկացած տարածքում, ես օրինակ վերեմ Երևան քաղաքում, երբ որ կացելիները կացատները սեփականաշնորեցին, իմ մոտեցումն է եղել կառավարությանը, Տարոն Մարքյանին, որ այդ ասենք թե կացելիների տրամադրեք ամեն թաղամասում մեկ հատ, մենք սպորտ դպրոցների կարիք ունենք, սպորտ դպրոցները սեփականաշնորել են, տներ են կառուցել, որ ասենք թե գոնե ես դա վերցնեմ, կառուցեմ, որ մեր երեխաները, որտեվ այդ ոլորտի պատասխանատուն ես եմ, եւ այդ 350 կացելիներից որից է մեկը, ես չեմ ասի անձնական տվեք ինձ, թողտային սպորտնախարարությանը, օլիմպիական կոմիտեին, որ ես ասենք թե կարողանայի իմանամ գործը մարի, ամեն մարդ ինքը գիտի իր գնահատականը, իր արածը, ոչ թե ինքը գիտի ինքը բան չի արել, բայց մեծ-մեծ խոսում է։ Ես ասեմ, ցանկաց եղել, որ չեն թույլ տվել աշխատել, դա նկատի ունի։ Դա իրենց հարցը դուր դա քեզ ասում։ Դուք եք երեք հայտարարել։ Ես հայտարել եմ, հիմա քեզ ասում եմ, 350 հատ կացելնի վաճառել են Երևան քաղաքում, կամ ասենք թե մարտունի, որ ես ուզենամ մի բան անեմ, ինձ թույլ կտան, ամբողջը հանրապետական էր, որ ցե կամ քաղաքապետի հետ բարևեր կերածնեին, կարող է դու չգիտես, դու լուսից ես եկել, լուրջ դեմքով էլ դու ուզում ես լուրջ դեմքով էլ ինձ հարցեր ես տալի, ոնց որ դու դա տեղը չես ասում։ Պարոն Ծառուկյան, բայց դուք ունեիք խնամի, ով վարչապետ է, նրա օրինակ չէիք կարողանում աշխատել։ Բայց վարչ խնամիս հանրապետականի կարգառուն դեմքերից է, իսկ դա ասենք կուսակցականությունը պետք չի խառնել բարեկամությանը, ամեն մեկը գիտի իր տեսակետը, իր մոտեցումը։